ձեզ։ Բարև, տղա ջան, ղարաբաղցի ես։ Չէ, Շահումյանցի։ Լավ, բա ինչի ես եկել, ի՞նչ է անունդ։ Իմ անունը Դավիթ է, ես էլ եմ ուզում պարապեմ։ Կարամ պարապեմ։ Իհարկե կարող ես, բայց ինչի ես ուզում պարապես։ Ուզում եմ, որ սաղին թակեմ։ Դավիթ ջան, կարատեն նրա համար չի, որ բոլորին ծեծես, այլ պետքա պարապես ուժեղանաս, որ թույլերին պաշտպանես։ Այդ բոլորի մեջ լիքը հիվանդներ կան, որ պետքա ծեծեմ և թույլերին պաշտպանեմ։ Էս ինչ լավ տղա ես, բա ծնողներդ ո՞ւր են։ Դե մամաս հիվանդ է, տունը պարպած է, պապաս էլ պատերազմի ժամանակ զոհվել է։ Բա ինչքան փող պետք է տամ, որ պարապեմ։ Քեզ ոչինչ պետք չի վճարես, քո պապան արդեն վճարել է իր կյանքով, դու կգաս կմարզվես։ Ծիծկիչ վստում ա պատից կախած ժամացույցը, ամեն կտոցը ոնց որ ապացուցի, որ գնում ա քանի գնալով արագ, ոնց որ ասես մի թույլ ինչքան է, որ դժվար ա, ինչքան է ուզես կանենք պարապ սարապ լրվենք սաղորը, ծուխը ճարենք նախորը, մինչև պրծնելը պրոստը քաշենք խորը, տան տերես մայթեր։